Երեք տեսակ կանոնիչ վիճակում էր։ Հա, բայց չեք առաջ նկարեք ցեք համացանց։ Չենք թողնելու մենակ երազանցիկ դառնա։ Եկավ երազանցիկը, ոչ սայթակ ես։ Ժամանակը կասարանքն է։ Տոնի քիչ մենք կարդանք, երազանցիկ։ Գրքով կարդացեք։ Ես Սիմոնյա անին լվոսնում եմ, նա այլևս չի ուզում դպրոց գալ։ Եթե երեխան իրեն պաշտպանված է զգում, կսիրի դպրոցը։ Ես կփոխեմ ձեր դասարանի մեկնաբանը։ Բարև ձեզ երեխաներ։ Այսօր 10-րդ ժամին կխոսենք մի հետաքրքիր և կարևոր թեմայի շուրջ։ Թե ինչի անվտանգ և ապահով կրթական միջավայր։ Նախքան թեմային անցնելը, ուզում եմ մի հարցնել։ Բոլորը ձեզ ապահով եք զգում դպրոցում։ Սկսենք օրինակ քեզանից անի։ Սիմոնյա, ես կխոսենք, բայց մտածում եմ, որ երեխաները ինձ կծաղրեն։ Տեսեք, քնորից տանում եմ։ Միշտ որ ծիծաղելի բան կար, Տիգրան։ Ոչ մի բառով եկել եք արեք նայել։ Նստիր և պահի հեռախոսը։ Ապրես անի, որ ասում ես։ Արդեն պարզ է, թե ինչու եք առաջադրություն եկել։ Դասարանը չպետք է լինի ոչ բռնություն, ոչ դարհամարանք, ոչ ծախ և ոչ էլ վիրավորանք։ Դպրոցում ամեն ոք խոսելու իրավունք ունի։ Մեր դասարանը մի ամբողջ թիմ է։ Անվտանգ և ապահով կրթական միջավայրը սկսում է մեզանից, մեր խոսքից և մեր վերաբերմունքից։ Դպրոցում կա անվտանգ կրթական միջավայր, բայց այդ դասարանում չկա հոգեբանական անվտանգ միջավայր։ Գայանե, պատրաստեք պաստառ, ինչպիսին է անվտանգ և ապահով կրթական միջավայրը։ Բայց նախքան պատրաստելը, կարող ես մի հատ բան ասել ընկերոջ մասին։ Անի, կներես մեծ։ Մենք այլևս այդպիսի բան չենք անում։ Կօգնես մեզ պաստառը պատրաստել։ Ախր դու շատ լավ ես նկարում ու սովորում։ Իհարկե կօգնեմ։ Ինտերեսիրություն, ջերմ խորը, փոխություն, համակիցը դեսը։ Ժպտա, որ ողջ աշխարհը քեզ հետ, ժպտա